Ժողովուրդ ջան, դուք գտնվում եք Mix Gaming ալիքում, իսկ մենք գտնվում ենք Radmir RMP-ի 10-րդ սերվերում։ Հայ ջան, մենք այսօր միասին խաղում ենք մեր Путь бомжи 4-րդ սերիան։ Մենք էլ կարելի ասել բոմժ չենք, որովհետև մեր բալանսը կազմում է 1 120 000 պլյուս։ Մենք ունենք շատ չքնաղ 2,5 միլիոնանոց ռյուկզակ։ Մի հարցրեք, որ դուց ես, որովհետև առանց ատկատի, չգիտեմ, մոտ ուղղակի չի եղել կադրերը, մի հատիկ քեյսից հայրս կարողացել եմ հանեմ լավ պրեդմետ, թանկանոց, ու տենց առել եմ։ Էսի հայր ջան, պերչատկեն, մասկեն տեսնես տենենց ոնց հիշում եմ կար, ու պլյուս հայր ջան, մեր մեքենան, որը որ մշտական մնալու ա, ու որոշել եմ նաև էդպիսի մի հատ է բան անեմ, խաղարկեմ ձեր մեջ, եկեք ցույց տամ։ Ընդհանուր ինքը շատ լավ մեքենա է, ու չգիտեմ, ինձ դուր ա եկել, ահա որ մենք իրավորեն վիդեոներ կունենանք, տյունինգ ենք անում, ամեն ինչ, բայց այդ Путь бомжи հետ կապ չունի։ Եկեք մի հատ սպավնեմ մեքենան, տեսեք։ Մենք ոնց նկատեցիք, ստե լիքը խլամ ավտոներ ունեինք, այդ պահել եմ հայր ջան, բացատրեմ խի։ Նավիչոկներին հայր ջան, ովքեր որ գալիս են ու մեքենա առնելու պրոբլեմ ունեն, ես դրանցից մեկը տանում եմ ու 3000 ռուբլով տալիս եմ իրանց, իրանց զադանյան փակվում ա։ Ու այդ ամենաիսկական ձևն ա, բոլորդ խորհուրդ եմ տալի, եթե դուք էլ ընկեր ունեք, ով ուզում ա տենց ֆարմիլա դառնա, դուք էլ իրան տենց օգնեք։ Եկեք մեր M3-ը մի հատ սպավն անենք, հենա։ Հեսա գազանը հայր։ Նկատեցիք, չէ՞, կուպե ա։ Եկեք մի հատ C60, C60։ Հայր ջան, ուղիղ 5 րոպեից քանի որ մեր մոտ լինելու ա կազինոյի ռուլետկա, եկեք ամենաարագությամբ թռնենք դեպի կազինո։ Ժողովուրդ ջան, ընդամենը հաշված վայրկյաններում մեր մոտ կլինի կազինո ռուլետկեն ու հայր ջան, կուզենայի ձեզ մի հատ խնդրանք, անպայման բաժանորդագրվեք ալիքին, լայքեք վիդեոն, որովհետև Ռադմիրի հարցում մենք շատ սկսել ենք ակտիվանալ թե շորտսերում, թե ստրիմներում, ու հայր, էս արդեն մի քիչ ա մնում, եկեք, ու տվեց, արդեն էլ C60-ի կարիք չկար, եկեք։ Ցանկալի ա մեքենա, ես կասեի շատ ա ցանկալի։ Նաև շատ կուզենայի հայր ջան, փող ընկներ ու տրանսպորտ։ Գլոկ, Գլոկ 19, թող մնա, թող մնա։ Կգցենք Ֆամիս Կլաբ, թող մնա։ Ու հայր ջան, հիմա չգիտեմ ինչ ա կարելի անել։ Եկեք ամենաառաջնահերթը գնանք հայր ջան մարտի։ Уже. Да пойдем это колесо прокрутим. Եկեք բայց մի հատ սկիլերը նայենք։ Какое, какое, что, какое колесо, какое колесо? Ты ждал, сколько у тебя? C60-ի կողմին։ 100։ 14։ Սկիլ։ Ընտրում ենք ռաբոտան ու 99%-ով մեր մոտ ավտոբուսչիկը առաջի լևել ա։ Շուտով այսօր կսարքենք երկու, կփորձենք միանգամից երկու աշխատանքները։ Իսկ հիմա արագ տեմպերով թռնում ենք դեպի ԱԷՊՏ, այսինքն ավելի կոնկրետ ասած ավտոբուս աշխատելու։ Վերջ հայր ջան, շատ արագությամբ իմ մեքենայով, շատ արագ հզոր։ Բան։ Եկեք հնարավոր ա կլուճ ենք գնի միանգամից ենք, հավաքում ենք մի քանի հատիկ, միանգամից մոտավորապես մի 10 հատ հավաքում ենք հայր ջան, որպեսզի բացենք միանգամից։ Եկեք։ Վերջ, ժողովուրդ ջան, ընդհանուր մենք եկանք այնտեղից, որտեղից արդեն պիտի սկսի մեր գործը։ Գործը սկսելու է ստեղից ու հայր ջան, ռազմաբոչիկները շատ են աշխատել, այս գործը ավելի լավացրել են ու հեսա արդեն սկսեց։ Եկեք հենց հիմա ժամը նայենք գնաց։ C60։ Հիմա անց, հիմա այսինքն անց չէ, կլոր 50 րոպե, եկեք անցանք գործ։ Կամ հայր ջան, ամենահետաքրքիր պահերը, դրա համար էլ լինողից հատկատ անջատում եմ, ավել ժամանակ տնել, ավել ժամանակ չխլել համար։ Իսկ այդ պահին էլ մեր նախ BMW-ն գնաց դեպի Նիժեգորդ, մեր տանը։ Ժողովուրդ ջան, բարով, խերով եկանք, առաջի ռեյսը պրծանք ու մենք արդեն երկրորդ level-ի ավտոբուսնիկ ենք։ Կառաջարկեմ մի քիչ ուշ կամ չգիտեմ, օ, մեզ տվեց 16,000, եկեք գնացինք C60, C60։ Վատ չի։ Ու պլյուս ըտեղի փողին, հայր ջան, միշտ մի հավատացեք, որովհետև ռաբոչի ձենը պրծնում եք, նոր իսկական փողի չափը ասում է ինքը։ Օրինակ անցածը ես երկու ռեյս գնացի, ինձ ցույց տվեց մեկը 12,000, մեկը էլի 14, բայց ինձ 35, 40-ի կարգի տվեց։ Դրա համար անպայման սպասեք վերջում ամեն ինչը։ Ու հայր ջան, իհարկե ինչպես միշտ մեր գործը մենք կիոսկ։ Եկեք հենց հիմիկվա հենց է թռնենք դեպի կիոսկ։ Հայր ջան, մենք մեր ռեյսը կիս 17,000։ Ես դեռ չասեցի, հայր, մի հավատացեք, այդքան քիչ գումար։ Եկեք գնացինք, նու ընդհանուր 10 րոպեվա համար 17,000-ը իդեալական պահ, իդեալական։ Ինչ ենք սկսում անել։ Սկզբից տեսնում ենք, ստեղ մարդիկ ոչ մի բան չեն վաճառում։ Գնացինք մտնենք առաջի երկրորդ կիոսկը, հարցնենք ինչ պիտանի բան կա։ Ընդհանուր, ոնց տեսնում եմ, պիտանի բան չկա։ Ու մենք է ծախելու բան, կամ էլ ինչ, կամ էլ կրաֆտի համար առնելու բան։ Հետո ստեղ լիքը case, ասեմ, ու overprice միանշանակ։ Օ, սվարկա կառնեմ։ Բայց եկեք մանգան կարող ավելի էժան ասենք։ Նավսյակի էլի։ 30,000 քանի հատ կա, նալիշնի 5 հատ, իդեալական ա, իդեալական ա։ Բայց ես չեմ, overprice ա դա։ Անցանք, անցանք։ Ժողովուրդ ջան, մի քիչ մանգալուց հետո գտել ենք մեր կրաֆտի համար, բագի ենք կրաֆտ անելու նախօրոք ասեմ։ Տեսեք ինչ են գտել, սվարկեք, տեսնենք, մի հատիկ կա, ինձ թվում ա լավ կարելի է առնել։ Եկեք մի հատ ակումուլյատոր, արա, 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 գնաց։ Մի հատիկ 20,000, 25,000 ակումուլյատոր գնա։ Ու հայր, ես տեղ վաճառքի բաներ ունեմ, որը որ չէի տեսել։ Գնաց, սունկից հանում ենք մատոռը։ Սկսում ենք առաջի մատոռից։ Բայց թող լինի 20,000։ Մեզ այդքան էլ նեղություն չի տալի։ Մյուսը եկեք դնենք запчасть, նոթբուք։ Եկեք 3 շտուկ։ Վերցրել եմ 2000-ով, դնում եմ 25,000։ Շատ շատ օկուպ ենք, նորմալ է։ Ու վերջին շտրիխները դնում ենք մյուս դվիգատելը, այսինքն դնում ենք 17,000։ Հասարակ ժողովրդյան մոնոպոլիա, հասարակ։ Որովհետև դվիգատելը շատ շատ էժան։ Հասարակ մոնոպոլիայի շնորհիվ մենք կարանք աուկցիոնը բարձրացնենք։ Հասարակ։ Հոպ, Իրիլին ենք տենում։ Ինքը մեզ միշտ кейսեր ա գնում։ Բալգարկա 30,000-ով։ Ընդհանուր տեղ էս ինչ չերտյոժ է, չերտյոժ կրաֆտա բալգարկի։ Ճիշտ է, շատ էժան ա դրա, նորմալ ա, չենք աւելի բաց։ Մեզ նաև հայր ջան, պետք են սվարկաներ, եկեք տեսնենք ինչ կա։ 22,000-ով իմ ընդհանուր նորմալ գինը, որ առնեմ։ Ոչ overprice ա, ոչ էլ overprice-ը 30,000-ից ա։ Եկեք, եկեք գնանք։ Իմ սվարկանը 30,000-ով առնեմ։ Ընդհանուր այդքան էլ չի, 5։ Պլյուս մի սվարկա։ Եկեք տեսնենք կրաֆտի համար մեզ ինչ մնաց ու այսօրով սահմանափակվենք չորրորդ սերիան։ Կրաֆտ ու անպայման հայրս բագին խաղարկելու եմ տղերքի մեջ, մեր իմ ֆամի տղերքի մեջ։ Ակումուլյատորն ունենք, գոնեշնիսիցիան ունենք, մետալալոմը ֆամի սկլադում ա, մնում ա մեզ պակրիշկա, սվարկա, ինստրումենտ։ Ինստրումենտները կառնեմ, սվարկան այսքանի օրը գալիս ոնեմ մի բան կանենք։ Ընդհանուր ժողովուրդ ջան, ինձ պակաս ա ընդամենը մի քանի դետալ, նենց որ անպայման բաժանորդը գրվեք ալիքին, լայքեք վիդեոն, անպայման թողեք կոմենտ, ինչը ձեր մեջ մնաց մութ։ Այսօր այսքանը, կհանդիպենք 5-րդ սերիայում ստրիմներում։